Ես սպասում էի այսօրվան, որ իմ գաղափարը, իմ միտքը դուք վերցրել եք, խեղաթյուր է, այլանդակ է, այլասեռ է, պարիտետային հանձնաժողովի տեղը ստեղծել եք ուղղակի պաշտպանության հանձնաժողովի հիման վրա ստեղծված քննիչ հանձնաժողով, վերջում իբր քննե, վերջում էլ ասում եք զեկույցը չենք հրապարակում։ Ժողովուրդ ջան, սա ես ձեր համար եմ ասում, իրանք էս անգիտ գիտեն, որ էս իրանք ինչ են անում։ Իրանք ամոթ չունեն։ Սա ձեր համար եմ պատմում, որ դուք իմանաք, թե ինչ այլանդակություն է տեղի ունեցել։ Եկեք միասին լսենք այս դրվագը։ Կոչում ա պետք, կունենաք, մեդալ ա պետք, կունենաք, փող ա պետք, կունենաք։ Վարչապետ Փաշինյանի այս խոսքերը հնչեցին 2023-ի հունիսի 27-ին, 44-օրյա պատերազմի խորհրդարանական քննիչ հանձնաժողովի նիստերից մեկի ժամանակ։ 2 տարի առաջ որևէ մեկը չէր էլ կարող պատկերացնել, որ 2020 թվականի իրադարձությունները միայնակ առանց ընդդիմադիրների քննող քաղաքացիական պայմանագիրը ի վերջո կորոշի չհրապարակել գրեթե 4 տարվա իր աշխատանքի արդյունքները զուտ տեխնիկական պատճառաբանությամբ 200 էջանոց զեկույցը ուղարկելով արխիվ։ Հաշվի առնելով հանգամանքը, որ 44-օրյա պատերազմի հանգամանքներն ուսումնասիրող քննիչ հանձնաժողովի զեկույցը ժամկետների անհամապատասխանության պատճառով իրավական առումով անհնար է դարձել ներառել Ազգային ժողովի լիագումար նիստերի օրակարգում, բոլոր հնարավոր իրավական շահագրգիռ կողմերի հետ քննարկումների արդյունքում որոշում է կայացվել զեկույցն ուղարկել Ազգային ժողովի առաջին բաժին, որտեղ գաղտնիության թույլտվություն ունեցող յուրաքանչյուր պատգամավոր կարող է գնալ և ծանոթանալ զեկույցին։ Դժվար է ասել, թե այդ ինչ եզրակացությունների էր հանգել Անդրանիկ Քոչարյանի ղեկավարած քննիչ հանձնաժողովը, որոնք ի վերջո ստիպել էին իշխանություններին հրաժարվել դրանց հանրայնացումից։ Քաղաքագետներից ոմանց կարծիքով քաղաքացիական պայմանագրում վերջին պահին հասկացել էին զեկույցը նախընտրական նպատակներին ծառայեցնել չի հաջողվի։ Ես ենթադրում եմ, Սիրելի հայրենակիցներ, դուք տեսաք ինչի մասին է։ Մենք ունենք 44-օրյա պատերազմը քննող Ազգային ժողովի քննիչ հանձնաժողով, որը ղեկավարում էր Պաշտպանության հանձնաժողովի նախագահ Անդրանիկ Քոչարյանը։ Ես ուզում եմ հետ գնանք այս պատմության, ոնց է մեկնարկել, այս պատմությունը սկսվել է հետևյալ կերպ։ Երբ որ պատերազմը ավարտվում է, խորհրդանում այն ժամանակ մենք կայինք, մենք առաջարկում ենք, այսինքն ես Լուսավոր Հայաստան խմբակցության անունից առաջարկում եմ, որ ստեղծենք պարիտետային քննիչ հանձնաժողով։ Ինչ է նշանակում պարիտետային քննիչ հանձնաժողով։ Պարիտետային քննիչ հանձնաժողովը դա մի մարմին է, որտեղ ներգրաված են բոլոր ուժերի ներկայացուցիչներ եւ մեկը մյուսին բալանսավորում է, հավասարակշռում է, որպեսզի ունենանք բալանսավորված, ճիշտ, հնարավորինս օբյեկտիվ, դժվար է լինել օբյեկտիվ, հնարավորինս օբյեկտիվ զեկույց, թե ոնց է տապալվել բանակցային գործընթացը, հետո ոնց է Ադրբեջանը պատերազմը մեկնարկել, հետո ոնց է վարվել պատերազմը, հետո ոնց ենք հասել հոկտեմբերի 19-ին, հետո ոնց ենք հասել նոյեմբերի 9-ին, հետո ոնց է շարունակվել այդ ամեն ինչը, այսինքն այս ամեն ինչը քննվել եւ մատուցվել ժողովրդին։ Եվ եթե դուք ուշադիր եղաք, ինչ է ասում, ասում է պատգամավորներ, ովքեր գաղտնիության достуպ ունեն, իրավունք ունեն գաղտնի փաստաթղթեր ունեն, կարող են գնալ կարդալ։ Եվ ասում է իրավաբանների շահագրգիռ իրավական կողմերի հետ քննարկեցին եւ որոշեցին, որ քանի որ տեխնիկական հարց է, տեխնիկական զուտ այնտեղ ժամկետ է խախտվել, այդ տեխնիկական հարցի պատճառով չեն կարա դնեն ազգային ժողովի քննարկման։ Այսինքն 4000 զինվորի, սպայի, ծնողի չեն հարցնում այս հանձնաժողովի զեկույցը ձեզ պետք է հրապարակել թե չէ։ Ինչ որ իրավաբաններ խոսել են եւ գտել են, որ այս զեկույցը չպետք է հրապարակվի։ Հիմա նայեք, այստեղ մի հատ այսպես բան ունեմ։ Բա այն գործ ունեմ, հենց կոչվում է գործ, այս գործը սա։ Հա, մանրամասն կատարված աշխատանք է այստեղ։ Այս ու այստեղ մենք ունենք պատասխանները բոլոր ուժերի այն ժամանակվա, նայեք, Լիլիթ Մակունց, այս Լիլիթ Մակունցը որպես ՔՊ խմբակցության ղեկավար, Սերժ Սարգսյան, ՀՀԿ կուսակցության նախագահ, գնացինք, Հանրապետություն կուսակցության նախագահ Արամ Սարգսյան, մենք դաշինքի անունից է պատասխանել ինձ, Բարգավաճ Հայաստան, բոլոր ուժերի կարծիքներ ունենք, Իշխան Սաղաթելյանը, հեսա, Իշխան Սաղաթելյան, Դաշնակցության անունից է պատասխանել, բոլոր ուժերին դիմել ենք եւ ասել ենք, մենք նախագիծ ենք պատրաստել։ Հարց ու պատասխանի ժամանակ տվել եմ Նիկոլ Փաշինյանին։ Ահա, ստեղծենք պարիտետային հանձնաժողով, այո, շատ կարեւոր է բանման, եւ ամեն ինչ արվեց, որ այդ խորհրդանում չստեղծվի։ Որից հետո այս ուժերն էլ որ ստորագրել այս թղթերը, ոչ ոք տենց ջանասիրություն չցուցաբերեց։ Կեսը ասեցին ոչ, պետքա գա նոր իշխանություն, որ դա ստեղծվի, այ հիմա մենք ընտրություններով կփոխենք իշխանությունը, բան, եւ գնացին եւ տեսակ Իձևի խորհրդարան ձևավորվեց։ Հետո ստեղծվեց այս քննիչ հանձնաժողովը, այս քննիչ հանձնաժողովը բոյկոտեցին խորհրդարանի ընդդիմադիրները, եւ այս քննիչ հանձնաժողովը զուտ իշխանական պատգամավորներով ասես քննել։ Բնականաբար, այն ինչ որ որտեղ քննվել է, չի կարող լինել օբյեկտիվ։ Սուբյեկտիվ է եւ հնարավորինս արդարացնում է Նիկոլ Փաշինյանին։ Հնարավորինս արդարացնում է իշխանությանը, բայց մեկը իրանք չեն ուզում, որ սա քննարկվի։ Անգամ որ քննարկումը բացվի, քննարկվի։ Մենք պետք է ասենք, չէ, բա այս հարցին ինչի չեք անդրադարձել, բա այն հարցին ինչի չեք անդրադարձել, բա այս մասը ինչի եք լղոզել, բայց չէ որ սա սենց չի եղել, սենց ա եղել, բա այս մասը ընդհանրապես չեք քննել, բան, եւ սկսելու է քննարկում, դեբատ, բայց ընտրություններին ընդառաջ։ Եվ հետո ինչ ա արվել։ Նպատակային թույլ ա տրվել, որ Անդրանիկ Քոչարյանը խախտի ժամկետները, որպես հանձնաժողովի նախագահ, հետո ասեն, վայ, Անդրանիկ ջան, կներես, ցավդ տանեմ, այս ժամկետները դու խախտել ես, մենք չենք կարող սա հրապարակենք։ Եվ ինչ որ իրավաբաններ քննարկում են, ասում են, չենք կարա։ Այնտեղ 4000 զինվորի սպայի ծնող, ամբողջ հայ ժողովուրդը չպետք է իմանա ինչ ա եղել իրականությունը, չպետք է իմանա ինչու այդ պատերազմը սկսվեց, չպետք է իմանա ինչ խաղաղության պլան կար, որ մերժվեց, չնայած ամեն օր խոսում ենք, ներկայացնում ենք, բայց չէ, այդ մակարդակում չպետք է իմանա։ Եվ նաև Ադրբեջանը չպետք է տեսնի, որ մենք դեռ երկրում քննարկում ենք պատերազմի ընթացք, հետևանքներ, ով է մեղավոր, ինչու այդքան մարդ զոհվեց, այդ սա ոչ մի բան պետք չի քննարկել։ Հիմա գամ Անդրանիկ Քոչարյանին։ Անդրանիկ Քոչարյանի կարիերայի հիմքում ընկած է 0038 հրամանը։ 0038 հրամանը ծնվել է մարտի 1-ի քննիչ փաստահավաք հանձնաժողովի արդյունքում։ Այս 0038 հրամանը այնքան Անդրանիկ Քոչարյանը սենց թափահարեց, որ վերջ հեղափոխությունից հետո եկավ մտավ ՔՊ ֆրակցիայի մեջ։ Այսինքն, այս իր այսօրվա կարիերայի հիմքում դրված է 0038 հրաման։ Հիմա այս 0038 հրամանի նման Անդրանիկ Քոչարյանը մտածում էր, որ մի էլ այս քննիչ հանձնաժողովի զեկույցն ասենց թափահարելով իր բենեֆիսը սարքի, բայց քանի որ ՔՊ վերնախավը Փաշինյանի գլխավորությամբ որոշել են, որ Անդրանիկ Քոչարյան անունով մարդ չպետք է լինի ապագայում իրանց հետ, եւ նա արդեն պետք է հեռացվի, էլ չի լինելու այդ ֆրակցիայում, որոշել են, որ նաև թույլ չտան, որ ինքը բենեֆիս անի, ինչ որ շանտաժներ փորձի անի այս զեկույցով։ Բան չնայած նրան, որ զեկույցը ի սկզբանե նա գրել է, որ որպես լավություն ծախի իրանց վրա։ Հիմա իրանք ասում են, ախպեր ջան, այս քո ապրանքը որպես լավություն չենք ուզում, առնենք։ Այսինքն, այս եթերի սկզբում ես ասում եմ այն ինչ որ կապված է քննիչ հանձնաժողովի պատերազմի հետ, երկրորդ հատվածը հիմա այն ինչ որ հիմա ասում եմ, սա կապված է ներքաղաքական ժուլիկության հետ։ Հասկանում եք, այս պատերազմի արյան վրա ինչ ժուլիկություն էր տեղի ունենում։ Եվ եթե սա ժուլիկություն չի, թող Անդրանիկ Քոչարյանը ասուլիս հրավիրի, ինչ ունես կորցնելու Անդրանիկ Քոչարյան։ Այդքան մարդ ա զոհվել, վերցրեք քննել ես։ Ասուլիս հրավիրի, պատմի մարդկանց, գոնե այն մասը, որը որ կարելի է պատմել եւ գաղտնի չի։ Բա մի հատ ասուլիս հրավիրի ասա։ Թե դեռ հույս ունես, որ քեզ վեկալելու են։ Հա չեն վեկալելու քեզ։ Քեզ չեն վերցնելու։ Կարիերատ ավարտված է։ Բոլորին է հայտնի, երբ որ հոկտեմբերի 27-ը լինում է այս շենքում, Բաղրամյան 19 ազգային ժողովում, Անդրանիկ Քոչարյանը ինչ-որ նախարարների պաշտոնների ցուցակ է ներկայացնում Ռոբերտ Քոչարյանին։ Եվ էլի տենց բաներ, բան, այսինքն այն ժամանակ այդ ցուցակն էր իրա բանը, կարիերայի հիմքը։ Այդ ցուցակը չի աշխատել, հետո մարտի 1։ Մարտի 1-ը եղել է 0038 հրամանը, ձեռին այս գաղտնի հրամանը 0038, մարտի 1-ը, մարտի 1-ը, մարտի 1-ը գնաց հասավ, դարավ պաշտպանության հանձնաժողովի նախագահ, իշխանության կարկառուն դեմքերից։ Ով որ գնաց Ազատություն ռադիոկայան եւ ասա, որ Նիկոլ Փաշինյանը ուզում է իմանալ 1.5 միլիոն ցեղասպանության զոհերի անուն ազգանունները։ Հետո բնականաբար այս մեծագույն կիքսը, որ ինքը բացահայտել էր, պատժեցին իրան, ես կարծում եմ, եւ ինքը հայտարարեց, որ դա իմ կարծիքն ա եղել, Նիկոլ Փաշինյանը կապ չունի դրա հետ։ Անդրանիկ Քոչարյանը այդքան միամիտ մարդ է։ Մի բան, որ Նիկոլը չի ասել, ինքը գնաց Նիկոլն ասի, հա։ Հա այդ կարծիքին եք դուք ժողովուրդ։ Ոչ։ Եվ որից հետո սկսվեց իր նկատմամբ պատիժը։ Հետո ինքը ուզում էր ինչ ան, ուզում էր զեկույցը սարքի։ Նոր ապագա 2026-31 թվականների իր կարիերայի հիմքը, սակայն իշխանությունները դա թույլ չեն տալիս, որ նա այս սարքի իր բենեֆիսը։ Միևնույն ժամանակ պարտակում են, գցում են արխիվ այդ զեկույցը, որը որ նա կազմել է, ու ասում են վերջ, իրավաբաններով քննարկել ենք եւ դուք խախտել եք օրենքի ժամկետներ։ Սա մի պարլամենտում, որ ամենամեծագույն ապօրինություններն են այս պարլամենտում արվել։ Նայեք, մեր սահմանադրությամբ, սահմանադրական օրենքներով սահմանված է, որ խորհրդարանում պետք է լինի ընդդիմադիր փոխխոսնակ։ Ընդդիմությանը պետք է տրվի հանձնաժողովի նախագահների պաշտոններ։ Ոչ մի բան չկա։ Այդ սաղ օրենքի խախտում չի։ Իրավաբանները չեն ասում, որ այս օրենքները խախտվել է, բայց այ որ Անդրանիկ Քոչարյանը մի քանի ամիս ավելի ուշ այս զեկույցը ուղարկել Ալեն Սիմոնյանին, այ դա մեծ խախտում է, չի լինի, ձև չկա, մենք չենք կներեք, սիրելի ծնողներ, սիրելի ժողովուրդ, այդքան քննել ենք, ռեսուրս ենք ծախսել, ժամանակ, ելույթներ, չգիտեմ ինչ բան, բայց ավաղ, ավաղ դա չի ներկայացվել։ Ժողովուրդ, սա հասկանում եք ինչ է։ Սա անբարոյականության որ մակարդակն է։ Այդ հազարավոր մարդկանց անունի վրա էս ինչեր եք խաղում։ Մեկը իր թազա կարիերան էր ուզում սարքի չեղավ։ Այն մյուսները իրանց նախընտրական արշավն են ուզում լավ կազմակերպեն։ Ալիևի հետ, ասենք, ստեղծված այդ բերկրանքը, խաղաղության բերկրանքը, որ ջուրը չլցվի, այդ դրա համար նրանք ուզում են, որ հիմա սա չհրապարակվի, պլյուս դրան նաև Քոչարյան Անդրանիկը իր հերթական բենեֆիսը չսարքի մարդկանց անունի վրա կազմված որևէ թղթի վրա։ Ոնց որ 0038 ռամանն է եղել, ոնց որ Ռոբերտ Քոչարյան ներկայացված պաշտոնատար անձանց ցուցակն է եղել, եւ ոնց որ լինելու էր այս հանձնաժողովի զեկույցը։ Հիմա եթե ես սխալ եմ, բազա չէ, Քոչարյան Անդրանիկը նայում է։ Եթե տենց չի այս ամեն ինչ, եթե դու ազնիվ ես քո նկարտումներում, մի հատ մամուլի ասուլիս հրավիրի, պատմի ասա։ Պատմի սաղ ժողովրդի իմանա, ներկայացու ասա, սենց ա եղել։ Ոչ թե քեզ հարցնում են, ասում են քաղաքական պրոբլեմ կա Ալեն Սիմոնյան, ասում ես ոչ, սա զուտ տեխնիկական, բան օրենքի դրույթը տարբեր ձևերով մեկնաբանելու հարց է, զուտ է սա։ Զուտ սա է պատճառը, որ նա մի ձևի է մեկնաբանում, ինքը մի ձևի, սա է պատճառը։ Հեն վախը մեզ կնստացնեն։ Եթե թող նստացնեն, ես վախեմ։ Հեն Սամվել Կարապետյանը նստած է, ոչ մի բան չի արել։ Միքայել Սրբազանը նստած է, ոչ մի բան չի արել։ Բագրատ Սրբազանի գործը կեղծած էլի նստած է։ Չգիտենք ինչ են կարան որ են կարեն, բան արել է, թե բան չի արել, անմեղության կանխավարկածը գործում է։ Կարող ենք էլի պնդել, որ ոչ մի բան չի արել։ Բա լավ, բա ինչ, բա որ դու 4000 հոգու վերաբերյալ զեկույց ես քննել, որ չեք թողել մենք ստեղծենք, դուք չեք թողել մենք ստեղծենք, որ դուք գաք պարտակեք։ Ու ես սպասում եի այսօրվան, բնականաբար ես սպասում էի այսօրվան, որ իմ գաղափարը, իմ միտքը դուք վերցրել եք, խեղաթյուր է, այլանդակ է, այլասեռ է, պարիտետային հանձնաժողովի տեղը ստեղծել եք ուղղակի պաշտպանության հանձնաժողովի հիման վրա ստեղծված քննիչ հանձնաժողով, վերջում իբր քննե, վերջում էլ ասում եք զեկույցը չենք հրապարակում։ Ժողովուրդ ջան, սա ես ձեր համար եմ ասում, իրանք էս անգիտ գիտեն, որ էս իրանք ինչ են անում։ Իրանք ամոթ չունեն։ Սա ձեր համար եմ պատմում, որ դուք իմանաք, թե ինչ այլանդակություն է տեղի ունեցել։ Թե ինչ է տեղի ունեցել եւ ինչ է տեղի ունենում։ Եվ դեռ ինչեր են լինելու դրա արդյունքում։ Ես իմ մոտ հարցաշար ունեմ, կապված քննիչ հանձնաժողովի, ընդհանրապես որ պետքա ստեղծվեր քննիկ, ու չստեղծվեց, չքննվեց, այդ հարցաշարը մնացել է մեր մոտ։ Ես մի օր այն նստելու եմ, կետ առ կետ հրապարակեմ, կարող է դե տևա մի քանի ժամ, շատ կարևոր է, այն հարցերը, որոնք որ մենք պետք է տայինք հանձնաժողովում, որը որ չթողեցին, որ ստեղծվի։ Այստեղ հարց կառաջանա, բա ինձ հրավիրել են այս հանձնաժողով երբևէ, որ ես իմ կարծիքը ասեմ, ներկայացնեմ, որովհետև անվտանգության խորհրդի նիստերի եմ մասնակցել, հոկտեմբերի 19-ին, դրանից առաջ, դրանից հետո կապված պատերազմական գործընթացների հետ մեր մոտեցումները կացրել, ձեզ միանգամից ասեմ, որ չեն հրավիրել։ Չեն հրավիրել։ Ոնց կարող ինձ հրավիրել հանձնաժողով։ Այս պարզ։ Այս հրավիրեն ինչ անեն։ Պարզ է, չէ՞ որ դիմակազերծումներ էր տեղի ունենալու տեղ։ Չեն հրավիրել։ Փակ աշխատել են, հիմա զեկույցը չկա։ Պատգամավորները կարան գնան կարդան։ Ես ուղղակի խնդրում եմ, սա ուշադիր լսել, սիրելի հայրենակիցներ, փոխանցել միմյանց, փոխանցել մարդկանց, զինծառայողների ծնողներին, բոլորին եւ տարածել, որ մարդիկ իմանան, թե այս ինչ այլանդակություն են սրանք արել եւ սա ինչ հետևանքներ կարող է ունենալ։ Եւ բնականաբար, վերջում, ամփոփում, սիրելի հայրենակիցներ, այս ամենը հնարավոր է փոխել։ Եւ դա մենք անելու ենք 26 թվականի ընտրություններով։ Դա մեծ շանս է կանգնեցնել այս այլանդակ ընթացքը, այս կործանարար պետականաքանդ ընթացքը։ Ահա այսքանն էի ուզում այսօր ձեզ ասել։ Լավ մնացեք, Աստված պահապան Հայաստանի Հանրապետությանը։